Masi. Jestem w Czarce, witaj. Starce walu, bum zacal. Arcach to keco ryczu. U to nas ulici to woryczu. Kamko me mi tartakana. Haja ka mi stiniana. Tolki werczy gilana. Łaszka mi czynicilana. De te czekata na Arcach, usunem. Kaganam. Ampajman kaganam. Սարգսյաններին տանիքում դեռ 3 տարի առաջ նույն հույսով սպասում էին, որ Ստեփանակերտից հետ կգան Շուշի։ Պատկերն հիմա այլ է, բայց մեծ ու փոքր հավատակրկին չեն կորցնում։ Պապա, չէդ փոսպայելու։ Ո՞վ Շուշի վերցնեմ գնան։ Դե։ Ոչ մի խաղապահ մեզ չունենք։ Խաղապահ չկար, անուններ խաղապահ, խաղապահը որ լիներ, մենք այսօրին չենք լինի։ Ոչ մի բան ոչ, օգուտ կար, ոչ մի բան։ Խաղապահ չկար։ Ինչո՞վ դիմում էր, չկա։ Ինչո՞վ դիմ, թուրքերին բերում էին, ֆորցնում էին մեր բարաբաղի բաներով, խանութներով, առևտուրային անում տանում էին։ Բայց ենք հենց մենք էինք մի բան ուզում փողով։ 35,000 դրամ սիգարետի բլոկը, 2,500 դրամ տուշոնկի, Ղարաբաղից գիտի։ Հետո վերջում էդ էլ չկար։ Սովորական հացը, որ երեխեքը կար ուտեին հացին, չկար որ ուտեին։ Մարդկային կորուստներ, սով դժվարություններ։ 4 երեխաների ծնողները հազարավոր ընտանիքների նման մտքներում ու սրտում պահեցին ամենաթանկ հիշողություններն ու Հակարիի կամուրջը հատելուց հետո 2 օր ճանապարհ եկան։ Սաղ մնաց այնտեղ գերեզմանները, մամայիս նկարն էլ չկարեցա վերցնեի հետս, չթողեցին ավելի ճիշտ, աղբորս մեքենայում էլ շպրտեցին։ Սաղ շպրտեցին դեն, շորեր մի քանի հիշատակ էի վերցրել, այն Ղարաբաղի ձեդը բաբը նկար, բա նկար, սենց հավաքած, սաղ շպրտեցին։ Ոտով էին սենց կամազի մեջը քանդում, ձերով ոչ մի բանին չէին կպնում, ոտով, բացին կայով սաղ խպեցին, շրեցին մեջը։ Թուրքերը, Հակարի կամուրջում։ Հիմա Արցախից բռնի տեղահանված 10-ից ավելի ընտանիքներ մնում են Շիրակի մարզի Թորոս գյուղ բնակավայրի ճամբարում։ Միրզայան Անահիտն էլ Ստեփանակերտից եկել է տան 6 անդամների հետ։ Ամուսինն ու տղաները տարբեր ժամանակներում հայրենի հողի համար կռիվ են տվել։ Մեզ լավ են վերաբերում, վատ չեն վերաբերում, բայց միևնույն է, մեր հողը, մեր ջուրը, մեր տունը մեզ կանչում է։ Կգնա։ Անպայման։ Եթե անվտանգության… Եթե անվտանգությունը ապահովելու, որև է մի ազգ, կգնամ, խաչեմ գնամ։ Չենք էլ պատկերացնել, որ կարող է այս ձև ստացվի։ Շրջափակում էր, բայց մեր տունն էինք, մեր աշխատանքին էինք, մեր առօրյա կյանքին էինք, որ բլագա դա բդամ բայց փոքացող։ Ճամբարում մնում են հայկական Կարիտասի Արցախից բռնի տեղահանվածների աջակցության ծրագրի շրջանակներում։ Ընտանիքների շարժը մշտապես կա, ժամանակ առ ժամանակ ավելանում կամ պակասում է։ Մարդիկ փնտրում են ելքեր անորոշությունից դուրս գալու համար։ Մեր հայրենակիցները տեղի պայմաններից գոհ են, բայց այս կորուստը սփոփանք չունի, նշում են վերջիններս։ Ով հասներ մեր դատիվանքին Շուշուն, Գանձասարի, ոչ մենք չի հասնի։ Մենք սիրում ենք Արցախ։ Աստղիկ Խաչատրյան, Խանովանիսյան, Հայկ Կապրելյան, այսօր։